Они как мои дети. Կարծես իմ երեխաները լինեն, փետրվարից սկսեցին ծնել ու ես եմ այտիկների ծնունդն ընդունել։ Գիշերներով չեմ քնել, ես ավելի շատ էին արթայնանում, քան իրենց մայրիկները։ Не то, что, знаете, что заработок. Գիտեք, կարևորն այն չէ, որ ես գումար եմ աշխատում։ Ես իրենց շատ եմ սիրում, այծերը շատ մաքուր ու խելացի կենդանիներ են ու չեն հիվանդանում։ И у меня волки скушали прошлые. Անցած տարի գայլերը կերան ուլիկներից, 12 հատ կորցրեցի, ուրիշներին էլ կային, փոխադուտեցի։ 5 часов встаю, кофе пью, что и прихожу, доем. Առավոտյան 5-ին արթնանում եմ, մի բաժակ սուրճ խմում ու կթում ենք այծերին, կթիչ մեքենայով ենք կթում։ Կրտսեր աղջիկս է գալիս ինձ օգնելու, տանում ենք կացն ու Ворթիս այծերին տանում է Արոտի։ Придёт покушать, они все на косы уходят, люди скандалят. Տղաս գալիս է մի բան ուտելու, փախչում են ուրիշների խոթարքներ մտնում, մարդիկ աղմուկ են բարձրացնում, գալիս վիրավորում են, թե դու միլիոնատեր ես, ինչու ես պահում, քո այծերից արդեն կուշտ ենք։ Գարիվո խոթ սովիստի մեյտե։ Ահ, ու գիտեք, հիմնականում տղամարդիկ են կռվողները։ Ասում եմ, գոնե խիղճ ունեք, ահ, հաշվի չեն առնում, որ միայնակ կին եմ, իսկ իրենց տնտեսությունը իրենք են վարում։ Мы живём вот молоком. Даже ноги мне гладят. А почему ты так? Մենք կաթով ենք ապրում, շատերն ինձ ասում են, «Էս ոնց ես այսպես պահպանվել, երեխաներ ես ունեցել ու այսքան երիտասարդ մնացել»։ Երբ հարդարվում եմ, հագնվում, կարծում են 25-30 տարեկան եմ։ А так вот каждый день я чищу, но когда дождей нету, посуши. Мне сын вот пасёт. Ինձ տղաս է օգնում, բայց սովորաբար ինքս եմ ամեն ինչ անում։ Դժվար է, բայց գիտեք ինչ, ինձ դուր է գալիս, ուզում եմ մարդիկ էկոլոգիապես մաքուր սնունդ ուտեն։ Ես հիմա առնում եմ, հավելումներ կան, Ե վիտամին, Դ վիտամին, ամբողջը քիմիկատներ են։ Դ добавлено, всё хими, да, сплошная хими. Вот так. Ходит тяжело, бывает, что порой. Թե կուս ծանր է, լինում է տագնապներ եմ ունենում, թե հոգնել եմ, էլ չեմ կարող, բայց տղաս ուժ է տալիս, չէ, մամ, մի վաճառի։ Пусть будем так. У нас в Армении не ценят. Մեր մոտ Հայաստանում չեն արժևորում այծիկաթը։ Մտածում են հոտ է գալիս, բայց նրանցից ոչ մի հոտ էլ չկա։ Անգամ դիպչում ես, հոտ չկա։ Շատ լավ պանիր է դուրս գալիս ու մարդը ոչ գիրանում է սրանից, ոչ ալերգիա ունենում, ոչ մի բան։ Լավիկ ни толстеет, ни аллергии, ничего. Я сама не все классы по... Ես ինքս կյանքի բերումով ոչ բոլոր դասարաններն եմ ավարտել, բայց ուզում եմ, որ երեխաները սովորեն, բանն այն չէ, որ անպայման ինչ-որ տեղ ընդունվեն, աշխատանքի անցնեն, գոնե իրենց համար իմանան, որքան մարդը շատ գիտի, այնքան առաջ է գնում կյանքում։ Тяжело молоканские обычаи тоже не Խիստ են մալականների ավանդույթները։ Բոլոր երիտասարդները չեն, որ հարմարվում են, շատ ծանր է լինում։ Մեղք են համարում, որ ես ամուսնալուծվել եմ, ավելի մեծ մեղք է, որ ես երկրորդ ամուսինն եմ ունեցել ու երեխաներ ունեցել նրանից։ За это в меня наши молокане принимают тяжело. Դրա պատճառով մեր մալականներն ինձ վատ են ընդունում։ Ես անգամ չգիտեմ, ինչպես են իմ աղջիկներն ամուսնանալու, խնդիրներ կլինեն։ Մեր սովորիկներն ուրիշ են։ Թեկուս ամուսինդ քեզ հարվածի, ծեծի, վիրավորի, թեկուս չգիտեմ ինչ, չնայած դա եղել է, ամուսինս ինձ պարբերաբար ծեծում էր, ստորացնում։ Ու գիտեք, ես սա չհանդուրժեցի, ես էլ կին եմ, ես էլ արժանի եմ լավ ապրելուն, ընդ որում ես չեմ ուզում, որ իմ երեխաները վախենան իրենց հորից, բայց մինչև հիմա իմ ավագ որդին հոգեբանական խնդիրներ ունի, նա խփել է երեխային, շատ ուժեղ է հարվածել, սուտ նրա համար, որ համակարգչով խաղում էր, մեր կրոմն արգելում է տանը հեռուստացույց կամ համակարգիչ ունենալ, երեխաները պետք է երգեն, աղոթեն, որ ավելի մոտենան Աստծուն։
страхи, что у нас запрещают, чтобы дома компьютеры, телевизоры, там больше дети пели, молились, ну вот к этому, дети, чтобы к Богу приближались. У нас не принято брюки одевать. Մեր մոտ ընդունված չէ տաբաթակներ։ Կանայք պետք է միշտ գլխաշոր կրեն։ Իսկ ես առանց գլխաշորի եմ, տաբատ եմ հագնում։ Ինձ այսպես հարմար է, քաղաք եմ գնում, առևտուր եմ անում։ Ну, знаете как, тяжело в деревню. Иду. Գիտեք, դժվար է գյուղում, անցնում են, բոլորը նայում են, խոսում են, քննարկում, չնայած ինձ համար միևնույն է, ես գիտեմ, Աստված ինձ դատավոր կլինի, վերջ։ Ահա պանիրն այսպես ենք պատրաստում, լցնում ենք թարմ կաթը, աշխատում եմ արագ անել, որ իր հատկությունները չկորցնի։ Ստացվում է նուրբ, համաչափ, այ այսպես։ Получается ровно. Вот так. И знаете, что самое главное мне нравится? Ու գիտեք ինձ ինչն է դուր գալիս, երբ մարդիկ առնում են իմ պանիրը, հետո ինձ զանգում, ասում են, «Օյ, Ալյոնա, ինչ համով պանիր է, էլի սրանից ուղարկիր»։ Ասում են, «Կարող ես մի քիչ շատ»։ Ասում եմ, «Իհարկե կարող եմ»։ Это всё сама, газ тоже сама делала. Ես ամբողջը իմ ձեռքի գործն է, սպիտակեցրել եմ պատերը, ջուր եմ քաշել այստեղ, գազոճախն անգամ ես եմ սարքել, լվացարանը մի քիչ կանացի ձևով ստացվեց, ահա, տես, գոնե առայժմ այսպես լինի։ Երազում եմ արտադրամաս հիմնել, յոգուրտներ պատրաստել, ինքս կհասնեմ դրան, թեկուզ դժվար լինի, թեկուզ անքուն գիշերներ ունենամ, կինն առանց տղամարդու էլ կարող է ամեն ինչ, կարևորը ցանկություն ունենա ու առողջ լինի։ Данил, Люд, идите, Дим. Дима! Дим! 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 Дим!